Իդեալ համակարգը փորձում է խրախուսել նմանատիպ նորարարական արտադրանքի տարածումը մեր երկրում, այդ պատճառով բոլոր այն հաճախորդներին, ովքեր ձեռք կբերեն այդ 50% խնայող վիդիմածորակները, մենք 10-օրյա ժամկետում հնարավորություն ենք տալիս, 10-օրյա ժամկետում կարող են մեր խանութ-սրահներ ներկայացնել իրենց 5 օրակը և ստանալ լրացուցիչ նվեր 5000 դրամ փոխհատուցում։ Բացի այդ, ուրախ եմ մեր հաճախորդներին տեղեկացնել, որ այդ նոր ծորակների թողարկման կապակցությամբ, վիդիմածորակների կապակցությամբ, մենք այսօր, վաղը և մյուս օրը 3 օր 30% զեղչ ենք տրամադրում ոչ միայն ծորակների, այլև ամբողջ տեսականու համար։